տեղեկություններ են ստացվել, որ վերաքննիչ քրեական դատարանի դատավորները հետնամուտքով են դատարան մտել, հիմա փորձենք պարզել։ Բա ուր ենք վազում այդ դեպքում։ Փորձենք պարզել, ինչ է այստեղ կատարվում։ Պատե։ Ինչ էր պատահել, պատի վրայով են թռել ներս։ Բայց այստեղ մուտք կա այս կողմից դատարան։ Այսինքն դատավոր է անցնողը եղել, չեմ հասկանում։ Դատավորը պատի վրայից թռել է։ Աշխատողները։ Հնարավոր դատավորներ։